Լսել եք Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերի մասին՝ 300 հազար նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20% էժան դեղորայք բոլորի համար, բերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 հազար մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Կանի, ինքը որ ոչ թե ասում ա կանի, այլ ինքը անող ա։ Ես ասում եմ, ինքը Մոսկվայում այդքան գործեր ա դրել։ Հիմա էլ մարդիկ աշխատում են, այնպես որ, այնպես չի էլի, որ ինքը խաբեբա չի։ Ես դա կարամ 100%-ով ասեմ։ Էլի եմ ասում, իմ հարսը 3 տարի իրան մոտ աշխատել ա, գոհ, շնորհակալ, մի անգամ չեմ լսել, որ ասի, փողը չտվեց, խաբեց, այսքան պիտի տա, այսքան տվեց, ես նման բան չեմ լսել, ես չեմ կարա սուտի տեղը մարդու գցեմ։ Իմ հարսը 3 տարի աշխատել ա, շատ գոհ ա։ Ես էլ եմ, ինչքան լսել եմ, 23 տարի ես Մոսկվայում եղել եմ, ինչքան իրան անուն լսել եմ, ինչքան իրան պատահել եմ, իրան, ես նրանից ոչ մի վատ բան էլ չեմ լսել։ Այդ որ ասում են սենց ա, անենց ա, կողմնակի խոսակցություն ա, թողեք հա։ Հանդե կարդացել եմ, բացի կարդալուց պիտի մոտիկից վար անես, հա, խե չեմ կարդում։ Հա, կարդում եմ։ Արա, իրատեսական ծրագրեր են։ Եթե չխանգարեն, եթե չխանգարեն, ներսում ամենավտանգավորը ներքին թշնամին է։ Ներքին ամենավտանգավորը ներքին թշնամին է։ Հնարավոր է, կանի, որ ասել է կանի Սամվել Կարապետյանը։ Ծանոթ եմ այդ ծրագրին, ես էլ եմ կարդացել եմ հեռախոսի մեջ, հա, կանի։ Սամվել Կարապետյանը ոչ էլի իր ասածը անող է։ Այնա սաղ տավուշ շրջանիկ բան, սաղ ֆինանսավորում, ամեն, տաշիր, հա, իրողություն։ Լավ է նայում այնտեղը ժողովրդին։